Ուշի երեկո բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին միացրեցին ներսարի գիշերային շոուն, շուտով ներսում շատ հետաքրքիր արտիստ է, արտիստ, ում սիրում են գրեթե բոլորը, ով բեմում համոզիչ է, էկրանին համոզիչ է, տանը համոզիչ է, այ մարդ, ես ոնց ա կարողանում բոլորին համոզել, մի խոսքով Ալբերտ Սաֆարյան, իսկ իմացապահարություններով դիմավոր է Ներսես Ավետիսյան. Տիկնակ եւ պարոնայք, բարեկալուս ներսարի ուշ գիշերային շոու, հուսով եմ, որ ես ձեր սիրելի հաղորդավարն եմ, եթե անունս չեք հիշել, այսքան ժամանակ կրկնեմ, Ներսես Ավետիսյան, գրեք միտեղ չմոռանաք, բայց չէ, ես վստահ եմ, որ ինձ հիշում եք, սիրում եք ու շատ լավ գիտեք, բայց դա լինում են, չէ, բայեր, որ մարդու անունը չես հիշում ու երկար հետը զրուցում ես, հույս ունենալով, որ կմտաբերես, ինքդ էլ հասկացել ա ու շատ լավ քեզ տանջում ա ու գլխիտ խաղա խաղում։ Պատմության մեջ երրորդ դեմքով դիմումա իբր ինքն իրեն, բայց անունը ուրիշ է ասում։ Դու էլ դրանից թևավորված վերջում ասում ես դելավ հաջողություն Աշոտ ջան, ուստեղ բռնում ես, որտեղ ինքս ասում ես Աշոտը չեմ։ Հասկացա, որ անունը չես հիշում։ Ու անկապ անուն ասացի։ Բայց չգիտեմ էլ ես իրավիճակներում ինչ անել, այդ շատ տարօրինակ իրավիճակ է։ Որինչ։ Կամ էլ ես իրավիճակում ասում ես դեց տեսություն բան ջան ու այդքան լղոզված բարեր, բայց ավելի լավ է օգտագործեք օրինակ աղբեր ջան, ընկեր ջան, չեմպիոնս, մի խոսքով գազար կերեք, որ հիշողությունները տեղը գա, ողջունենք մեր նվագախմբին, Rootline and Friends, շնորհակալություն Գեղեցկուհի Մարիային, եւ հիմա գնում ենք դեպի Արարատ բար, որտեղ աշխատում է իսկական չեմպիոնը։ Գնացինք։ Ոնց ես, Ստեփ? Շատ լավ, դու ոնց ես? Շատ լավ եմ, ես քեզ որ այդքան ասում եմ չեմպիոնն ես, չէ՞, անունը չեմ հիշում։ Փոդեպում է դու Real Champion ես, World Cocktail Competition-ի լուրջ մրցանակակիր այստեղ կանգնած, ինչ ենք այսօր վայելելու։ Այսօր շնորհակալություն։ Ներժան այսօր Արարատ հանի հիմքով հետաքրքիր կոկտեյլ ենք վայելելու, որը կոչվում է Կոկոբին։ Կոկոբին։ Հա, Կոկոբին։ Արարատ հանի թարմ կամած արքայա խնձորի հյութ, կիտրոնի հյութ եւ կոկոսի օշարակ, ասես տրոպիկալ կոկտեյլ։ Ես սպասում եմ, ինձ դուր եկավ արդեն Կոկոբինը, մի հատ նանայով թարմեցնեմ, ուրեմն ինձ ողջունենք նանային մեր պրոդյուսեր։ Իսկ հիմա կարճ դադար, որից հետո շարունակելու ենք շատ հետաքրքիր երեկո միասին։ Հարմար տեղավորվեք, կհանդիպենք կարճ դադարից հետո։ Գնացինք։ Թատրոն, կինո, հեռուստատեսություն, ամեն բան կյանքի մասին։ Նա կասի, թե որն է մեծ դերասանների ժամանակը։ Քիչ անց ներսում Ալբերտ Սաֆարյանն է։ Dornes im Sirti, la la la. Tu partes im Luce, tu sirtes u tare, cestes des im hoku, eras jezek des im ziro, an margete. Բարի երեկո կրկին, տիկնակ եւ պարոնայք, բարի գալուս ներսարի, մենք վերադարձանք։ Ամենակն է հարցելու, թե արդյոք պատրաստ են կոկտեյլները եւ արդյոք ես կարող եմ ներս կանչել մեր հյուրին, Ստեփան։ Կոկտեյլները պատրաստ չեն, երկու րոպես կպատրաստվեն։ Հրաշալի, միչ այդ ես արդեն հյուրին կհրավիրեմ այստեղ, շնորհակալություն Ստեփան։ Ուրեմն այսպես, ես վստահ եմ, որ այս դերասանին շատ ենք սիրում բոլորս, որովհետեւ նրա յուրաքանչյուր կերպար թե թատրոնում, թե կինոյում այնքան վառ է, որ աննկատ չի կարող անցնել։ Բուրըն ծափահարություններով դիմավորեք Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ալբերտ Սաֆարյան։ Ներս եկեք։ Բարի երեկո, պարոն Սաֆարյան, շնորհակալություն, որ ներսում եք ու շատ ուրախ եմ ձեզ տեսնել ներսում, ոնց եք։ Շնորհակալություն, որ հրավիրել եք, շատ ուրախ եմ նույնպես, լավ եմ։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան, ես կարծում եմ, սա հրաշալի առիթ է մեկ գաված Արարատ հանի հիմքով կոկտեյլ վայելելու, քանի որ դուք ներսում եք, ստոպը ասաց, որ շատ շուտով պատրաստ կլինի, մինչ այդ անցնենք հարցերին։ Մի անգամ մի առիթով դուք ասել եք, որ մեծ դերասանների ժամանակն անցել է։ Իսկապես այդպես եք կարծում։
Այո, ասել եմ ու համոզված եմ դրանում, նայեք, ուրեմն կար մի ժամանակ մի հզոր ու մեծ երկիր, կոչվում էր Սովետական Միություն, և ամենահայտնի դերասանները, ովքեր վերջում ՍՍՀ-ում կոչման էին արժանանում, դառնում էին մեծ ու հայտնի 15 հանրապետություններում և այդ թվում նաև Ռուսաստանում, իսկ ու այդ ամեն ինչը կատարվում էր պետական հովանավորչությամբ, և առանց դրա ոչ մի կերպ ոչինչ չի լինի։ Այսօր մենք չունենք այդ հնարավորությունները, մենք հազիվ կարողանում ենք կողքի շենքում կամ մի երկու շենքեն կողմ ճանաչելի դառնալ, այն էլ հեռուստատեսության շնորհիվ, որովհետև թատրոն արդեն սկսել են հաճախել, Փառք Աստծո, և այդտեղ մարդիկ սկսում են գոնե կամաց-կամաց սովորել ու տարբերել ով ա լավ դերասան, ով ա վատ դերասան, հա, այսպես կոնկրետ ասենք, ոչ թե մեծ և փոքր, մանավանդ որ փոքր դերասաններ չեն լինում, լինում ա դերասան կամ չի լինում այդ դերասանը, այսպես։ Ինչ ես ուզում այսօրվա հանդիսատեսը, պարոն Սաֆարյան։ Ես ցավոք սրտի պիտի նշեմ, որ այն ինչ որ ուզում ա հանդիսատեսը, չի կարելի գնալ դրա ետևից։ Ես հաճախակի նկատել եմ YouTube-յան էջերում, նկատել եմ, հանդիպել եմ մարդկանց, ովքեր այդ կարծիքները հայտնել են, նրանց ցանկացածը շատ ավելի ցածրորակ, ցավոք սրտի կամ մելոդրամային, և այս կարգի ուրեմն մոտեցում ունեն այդ ամեն ինչին, ինչը ես չէի ցանկանա, ես կուզեի, որ չէ, որ օրինակ վերցնենք թատրոնը, հա, մի 90 սանտիմետր, 1 մետր մոտավորապես բարձր է դահլիճում նստած հանդիսատեսից։ Ես կցանկանայի, որ դերասանները ու ընդհանրապես մարդիկ, ովքեր զբաղվում են դրանով, ձեռք մեկնեին հանդիսատեսին ու կարողանային քաշել դեպի այն բարձրությունը, որտեղ որ իրենք կանգնած են, միգուցե ավելի վերև։ Պարոն Սաֆարյան, ես կարծում եմ, որ դուք գտել եք մարդկանց սրտերին հասնելու բանալին ու բոլորը ձեզ սիրում են ու համարում են իրենցը, բայց ուզում եմ ես փիլիսոփայական հարցից պատասխանեք, հա։ Իսկ ինչ է ուզում դերասանը։ Բնականաբար դերասանը լավ դեր, լավ ներկայացում, ցանկալի է լինի լավ ռեժիսոր ու մոտ ինքը կզբաղվի։ Իսկ այն ինչ ասեցիք սկզբում, ես զարմանալիորեն պիտի նկատեմ, որ այն, որ մարդիկ ինձ տեսնում են ու ժպտում են, ես դրանից ինձ լավ եմ զգում, ես անկեղծ չգիտեմ գաղտնիքը որտեղ, բայց մի անգամ մի առիթով ասել եմ, հետո ես նկատեցի, որ հազար ներեղություն խոսքերիս համար նաև այն իմաստով, որ ես նախապես չեմ իմացել այդ մասին, որտեղ Մհեր Մկրտչյանը, մեզ հայտնի Ֆրունզն է այդպես ասել, ես սիրում եմ իմ հանդիսատեսին, իրանք այդքանով, ամբողջով, հա, սիրում են ինձ, ես մենակ սիրում եմ բոլորին, իմ գործը ավելի բարդ է, շնորհակալ եմ, ու ես ուզում եմ, որ մարդիկ ժպտան, ես ուզում եմ, որ մարդիկ իրենց լավը զգան, ես ուզում եմ, որ ինձ հեռուստատեսությամբ նայելիս չասեն, էլի եկավ, հոգնեցինք, ինչքան կարելի է, չեմ ուզում, ու անում եմ այն, ինչ, այսինքն քեզ պիտի մի փոքր ցավ պատճառես, պիտի ցավեցնես քեզ, որ դիմացինին դա դուր գա, ցավոք այդպես է։ Ինքնակերեկումը պարտադիր։ Դե, հա, արվեստը զոհեր է պահանջում նաև, այդ հայտնի նախադասությունը հիմա մեջտեղ բերենք, որովհետև եղել են դեպքեր, նույնիսկ ասում եմ սերիալում վատացել էր կերպարս, ում ես փորձում էի մարմնավորել, չասեմ կերտել, որովհետև ճահելները այնքան են կերտում այդ դերերը, ես վախենում եմ ասել այդ կերտել բառը, ես փորձում եմ մարմնավորել, շտապօգնություն էր եկել, բժիշկն ասեց, բժշկին կարգադրեցին, որ մի պահ պիտի մոտենաք դերասանին, ասեք լավ է, տեղափոխեք պատգարակի վրա և տարեք հիվանդանոց։ Ես բժշկի աչքերի մեջ նկատեցի, որ ինքը շատ լրջությամբ ասում է, չէ, այսպես չի կարելի, ես մարդը 2 րոպեից կմահանա, տարեք, անմիջապես տարեք հիվանդանոց, ասինք
Չէ, չէ, ձեր գործը չի ախտել, դա դուք ուրիշ բանով եք հիմա եկել։ Ասեք, այն ինչ որ պետք է ընդամենը, բայց դուք ասեց իսկապես վատ եք։ Ասեցի ոչինչ, ես չեմ վատ, կեր պարզավատ։ Հանգիստ եղեք։ Ստեփանը ինձ հուշում է, որ կոկտեյլները պատրաստ են տոնս ախտերը։ Անպայման պետք է խմել է սարիթով, դուք ներս արիում եք։ Շնորհակալություն Ստեփան։ Շնորհակալություն։ Դե, բարի երեկո։ Ես մեկ անգամ։ Հա, էսպես։ Այո։ Շնորհակալություն։ Տեսեք, դուք այն դերասաններից եք, որ ամենափոքր դերն էլ կարողանում եք շատ նշանակալի դարձնել, որտեղ է ձեր այդ դերասանական հմայքի գաղտնիքը թաքնված, եթե օրինակ հիմա նաև վստաբար մեզ լսում են շատ երիտասարդ դերասաններ։ Գիտեք, դա դպրոցի խնդիր է, ես չեմ ուզում ոչ մեկին վիրավորել, ոչ էլ միտում ունեմ, տարիներ առաջ փառատոն էր Երևանում, այդ թվում նաև հրավիրվել էին մարդիկ Թիֆլիսից, վրացի ռեժիսորներ, ովքեր ժյուրի անդամ էին, ու դա հետո այդ ամեն ինչը ինձ պատմում է լուսահոգի Վահե Շահվերդյանը։ Ներկայացման ժամանակ ժյուրիներից այդ վրացի ժյուրին ասում է, մատնացույց անելով ինձ, թե ով է տղան։ Ես հետո իհարկե մոտեցա եւ այլն եւ այլն, իմ դասախոսներից էր, բնականաբար ինձ չէր հիշում, որտեղ տարիներ էին անցել, հետո այդքան ուսանողների մի քիչ դժվար է հիշել, էլի։ Վահե Սուրանյանը ասաց, իսկ ինչ խնդիր կա, ինչ է եղել, ասաց, ձեր դպրոցում այս կերպ չեն աշխատում, դպրոցը նկատի ունի ինստիտուտը, այս կերպ չեն սովորեցնում մարդկանց, սա կամ մերն է, կամ չգիտեմ։ Հետո արդեն որ դուրս եկա, ասեցի, խոսեցինք իրար հետ, բան, ասեց, ես էլ նայում եմ, զարմանում եմ, տարբերվում ես, չգիտեմ ինչի։ Խնդիրը կարծում եմ դպրոցի մեջ է, ուրիշ ոչինչ։ Այդ դեպքում նայելով այսօրվա դպրոցին, հա, այսօրվա երիտասարդ դերասանները, որոնք գալիս են, նաև աշխատում են ձեզ հետ, ինչ կասեք այսօրվա դպրոցի մասին։ Դժվար է, իհարկե կան տաղանդավոր երեխաներ, տաղանդավոր երիտասարդներ, չի կարող որ չլինի, չէ, դա բացառվում է։ Կան, բայց շատերը կան, որ խնդիր են առաջացնում։ Ընդհանրապես ես միշտ խորհուրդ եմ տալիս սովորել, հետո կդառնաք լավ հանդիսատես։ Սա ավելի լավ է, քան լինել անթադ հետևի շարքում կանգնած, նիզակը ձեռքիդ, կամ ասենք են ռուսերեն արտահայտություն կա, միշտ ասում են թատրոններում դա անթադ օգտագործում է, կուշեց պոդնայի դերում, գաս ինչ-որ մի բաժակ սուրճ մատուցես ու գնաս։ Դա էլ է պետք իհարկե թատրոնում, բայց դա անում են սկսնակ դերասանները, հա, նոր-նոր կյանք մտնող, նոր-նոր բեմ մտնող դերասանները, կամ ճիշտ հակառակը, մեծ վարպետները, անում են նաև մեծ վարպետները, դա արդեն լրիվ ուրիշ պահանջներով իհարկե։ Ես մի անգամ անունը չեմ ուզում տամ, էլի, որովհետև սիրուն չի, բայց եթե ինքը նայի ես հաղորդումը, կհասկանա, որ իրա մասին է խոսքը։ Ասեցի, դու ում կուրսն ես ավարտել, այստեղ ընդունված է ասել ում արվեստանոցը, չգիտեմ, մեզ մոտ դա չէին ասում, ես իդեպ ավարտել եմ Թիֆլիսի Շոթա Ռուստավելու անվան թատերական ակադեմիան, մեր ակադեմիա կոչում, կինոյի և թատրոնի ռեժիսոր դերասան, թատրոնի դերասան թեկումով բաժինը, այսպիսի սենց ծավալուն բանը։ Ասաց, ես ինչ անի, ես իսկապես չէի ճանաչում այդ մարդուն, հետո իմացա ով էր, ասեցի, իսկ ով է դա, շատ լուրջ, իսկ ինքը հանդգնություն ունեցավ ինձ հարցնելու, իսկ ով է ձեր պեդագոգը, ասեցի, Օլեգ Բասիլաշվիլին, ասեց, իսկ ով է դա, ես զարմացա, որ ինքը չէր ճանաչում այդ հայտնի մեծ դերասանին, զարմացա, այսօր այնքան դժվար է տարբերակել, պիտի խոսեցնես մարդկանց, սենց ուղակի գալիս է ֆուտլյարը, շատ սիրուն է, բայց հարցնում ես Ռոմեոն Մոնտեկիա, թե Կապուլետի, կաղում է, արդեն չի կարողանում ասել, Ռոմեոն Մոնտեկիա, թե Կապուլետի, Տեր Աստված, կամ ասում եմ, լավ, Համլետի հորանունը կարող ես ասել ինձ, Համլետ ասում է հեր չուներ, հերը մահացած էր, ասում եմ, հա, բայց Համլետի հերը անուն ուներ, բացի այն, որ մահացած էր, ու այսպես լիքը բան էր։ Գնանք նորից թատրոն, ի՞նչ նորություններ կան Սունդուկյան թատրոնում։ Սունդուկյան թատրոնում համարյա միշտ նորություններ լինում են, մենք հիմա
հրամանը արդեն կա, Արմեն Էլբակյանը սկսելու է լիր արքա ներկայացումը, Շեքսպիրի, ուզում եմ շեշտել, կարող է մարդիկ իմանան ուրիշ էլ կա. Չեմ ուզում կռահել, թե ում դերը կարող է ինձ հանձնարարված լինի, բոլոր դեպքերում մարդ եմ, իսկ մարդը սխալական է, կարող է սխալվել. Ամեն դեպքում ես կարծում եմ ու համոզված եմ, որ զբաղված եմ. Մնացածը դե առայժմ ամենամեծ պրոյեկտը դա է, իսկ հա, ընթացիկ ռեպերտուարում իհարկե կան ներկայացումներ, որոնք բավականին հետարքիր աշխատում են, բավականին հետարքիր։ Գանք հեռուստատեսություն, դուք հեռուստատեսության հետ շատ լավ հարաբերություններ ունեք ու կարծես նաև դարձել եք այն հիմնական արտիստով, մշտական դերակատարում ունի նաև հեռուստանովելներում ու վերջերս սոցցանցերում շրջանառում է շատ, օրինակ Հարազատ Թշնամի հեռուստանովելի ձեր եւ Լուիզա Ղամբարյանի տանդեմը նորից էլի ու էլի ու մի տեսակ կոլորիտ կար այդ ամեն ինչի մեջ, հա, կարող ենք ասել այդ ամուսիների կերպարը կոլորիտային ամենը հիշվողն ու մեջբերվողներ։ Դուք հետևում եք, թե ինչքան շատ էր ունակ այդ դրվագները, թե անում եք ու անցնում եք առաջ։ Այն ինչ որ կերպարը անում եմ, հետո անցնում եմ առաջ, բնականաբար, բայց ինձ զարմացրեց, որ մարդիկ նորից դա նայում են։ 10 տարի է անցել, 10 տարի դա քիչ չի, 10 տարի հետո նորից կրկնվում է սերիալը եւ նույն հաջողությամբ, իհարկե կրճատված տարբերակով է հիմա ընթանում, ես որոշ բաներ երբ ժամանակ լինում է նայում եմ, երբ իսկ հիմնականում չի լինում իհարկե այդ ժամանակը։ Բավականին հետարքրություն է առաջացրել մարդկանց մոտ, ինձ նույնիսկ հիմա փողոցում կանգնեցնում են, անհարմար եմ զգում ասել, նույնիսկ կինս իդեր ներկա է, խնդրեմ։ Բարևս։ Այսինքն թույլ չի տա, որ ստեմ, որովհետև առաջ շատ էր խանդում կինս, որ կանայք մոտենում էին, ինչ շնորհավորում էին, ուրախանում էին, ինչ որ բաներ էին ասում, հետո կամաց-կամաց սովորեց արդեն, հա, հարմարվեց այդ մտքին, որ դե էսպես է հիմա դերասան ես, այսինքն հանրային մարդ ես, կմոտենանք, շնորհավորենք, ասեմ, երեք կիներ մոտեցավ, ասեց Սուրիա հայ եմ, եւ կուզեմ ճշտել, թե երբ պիտի զարգանա, հասնի ես ինչին, քանի որ այնտեղ կոստումներ եք տվել եւ ընդհանրապես ինչքան կտևի սա, որ մեծ հետարքրությամբ նայում ենք, ավարտ չլինի, իսկ ժամանակին ես հիշում եմ, որ նույնիսկ բաներով այդ ինչ ա կոչում, կոմենտներով գրում էին, որ խաղադրույքներ էին հավաքում, մեղա մեղա, հա, չգիտեմ, երեխեքին չվիրավորեմ, ասում էին թող բոլորը մահանան, բայց կարպիչը մնա, սիրուն չէր իհարկե, բայց բոլոր դեպքերում շատ սիրվեց այդ կերպարը, ինչի համար ես շատ ուրախ եմ ու շատ շնորհակալ եմ Դիանային Գրիգորյան, որ ինձ տրվեց կոնկրետ այդ կերպարը, ես կարծում եմ արդարացրեցի եւ եղավ այն ինչ եղավ։ Դուք ունեք միշտ զբաղվածություն եւ թատրոնում եւ կինոյում ու փարքաստո եւ այո, դա հրաշալի է ու ինձ հետաքրքիր է, որ կա օրինակ պարոն Սոֆյան երազանք հիմա, մինչեւ հիմա, որ դուք ունեք երազանք ու ուզում եք իրականացնել դա։ Կա, իհարկե կա, ես նաև իմ մասնակցությամբ ասեցի ռեժիսոր եմ, բայց ավելի շատ սիրում եմ լինել բեմում, քան հակառակ կողմում բեմադրել ու անցնել կողքի, բայց լինում են պահեր, որ լցվում ես այդ ամեն ինչով եւ անպայման պիտի ծնունդ տաս դրան։ Ինձ մոտ դա 1-2-3 անգամ եղել է, մի անգամ Թիֆլիսում, որտեղ ես 16-17 տարի մոտավորապես աշխատել եմ, որից հետո տեղափոխվել եմ Երևան, մեկ անգամ Երևանում, արդեն երկրորդ անգամը եղավ, մի անգամ Փոսի թատրոնում, որն այլևս ցավոք գոյություն չունի, հա, շատ լավ ներկայացում էր ու այն ժամանակ ես հիշում եմ տոմսը 200 դրամ արժեր, մենք եւ Լուսա Հոգի Գուրգեն Սեթրակյանի հետ միասին, թատրոնի տնորեններ, որոշեցինք, որ տոմսը պիտի արժենա 1000 դրամից ոչ պակաս, նախ մեծահասակների համար էր, 16 պլյուս էր, թե 18 պլյուս, չգիտեմ, մի խոսքով այդպես բարձր, եւ մարդիկ գալիս էին, հուզվում էին, նայում էին,
պատվիրում էին, նորից տոմսեր էին պատվիրում, ասում էին, իսկ կլինի, որ վաղը ժամը 3-ին խաղակ, ասում ենք, հա կլինի, եթե ամբողջ դահլիճը գնեք, ասում ենք, գնում եմ, գնում էին դահլիճը, վաղը մենք 3-ին խաղում էինք, հարմարվում էին դերասանները, շատ սիրում էին այդ ներկայացումը, և բոլորովին վերջերս ես Սունդուկյանի փոքր բեմում վրացի հեղինակի բեմադրեցի, շատերին գուցե նաև ծանոթ, Կուկարաչա, ուրեմն Նոդար Դումբաձեի Կուկարաչա գործը, ինձ այդտեղ շատ հուզում էր, ծավալունա շատ գործը, շատ, բայց հուզում էր ինձ այդ սիրո եռանկյունին, որ սկսվել էր աղջկա, 17-18 տարեկան աղջկա, օրենքով գողի, և, հա, հիմա ենթամշակույթ են ասում, հա, ենթամշակույթ, մի խոսքով, և ոստիկանի միջև, այն ժամանակ միլիցիայի միջև. Այս եռանկյունին ինձ ոչ թե կոնկրետ այդ մարդկանց պաշտոններն ու դիրքն էին հետաքրքիր, այլ սերը, այս եռանկյունին սերը, այն ինչը մեզ պակասում է այսօր շատ շատերի մոտ. Շատերի մոտ նաև ընտանիքում, հազար ներողություն, քաղաքում, թատրոնում, երկրում, աշխարում, ամենտեղ սիրո պակասից է, որ մենք սենց այս խնդիրների առաջ ենք կանգնում. Սիրո պակասից է այս ամեն ինչը, որ մենք չենք համախմբվում, այ երբ համախմբվում ենք, սերը այդտեղ հաղթում է ու հաղթում ենք մենք, բայց երբ չկա դա, ու ընդհանրապես ամեն ինչի սկզբնաղբյուրը բազան, պիտի լինի սերը, եթե սերը չկա, ոչ մի բանի պիտանի չես դու, ոչ դու, ոչ քո երկիրը, ոչ մի բանի։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան, որ ներսում էիք ու պատասխանեցիք իմ բոլոր հարցերին, բայց այսքանով ես դեռ ձեզ չեմ ուզում հրաժեշտ տալ, մենք ունենք մի հետաքրքիր խաղ, պոետիկ խաղ, հուսով եմ կհամաձայնեք այն մեզ հետ խաղալ, բայց այս մասին ավելի մանրամասն կարճ դասարից հետո։ Անտի-պոեզիա Ալբերտ Սաֆարյանը տարբեր կերպարներում, մետամորֆոզներ մի դերասանի, մնացեք ներսում, կտեսնեք։ Սիրաս եկնեք ես համար, ծայեք ես համար, ես այսօր երկում եմ ես համար, ուրեմն դուր մի քիչ դատար, դուր մտքերը տար, ես այսօր երկում եմ ես համար, երկում եմ ես համար։ Շարունակում ենք ներսարի գիշերային շոուն, և հիմա ժամանակն է խոստացված խաղի, մետամորֆիկ պոետիկ, մենք այսպես ենք անվանել այս սեջը, մետամորֆիկ պոետիկ, հասկանալի պատճառներով, արդեն ես տվել եմ ուրեմն տեքստը պարոն Սաֆարյանին, Արմեն Շեկոյանի հակապոետիկ գործերից մեկն է, որը կոչվում է Իմ օրագրից, ձեր խնդիրն է նույնը կարդալ տարբեր էմոցիաներով, պարոն Սաֆարյան, և ես կասեմ էմոցիաների հերթականությունը արդեն ընթացքում, այո, այնպես որ եթե պատրաստ եք, դե կարող եք մոտենալ այո մեր Էդգարին, չլինեմ, ասեմ, որ սա հեչ կարդալու բան չի, սկսենք, շատ հակապոետիկ, սա նույնիսկ անտիպոեզիա չի, չգիտեմ ինչը, մենք հետո այլ ես մետամորֆիկ պոետիկ երեկո է հենց հիմա ներսում, այնպես որ եթե դուք պատրաստ եք, ես առաջարկում եմ առաջին կերպարը, թաղային հեղինակություն, որը սարսափելի նյարդային է ու կատաղած, օ չնց, ահ, սա կյանք չէ, վիհե, մի անջրպետ, ինչ գործանում եմ թարս է գնում, սա Մորպեոսի գիրկն է, թեպետ ես շուտ եմ զարթնում ու քիչ եմ քնում, և ծակծկում է սիրտս հիմա անտանելի ինչ-որ ասեղ։ Իսկ հիմա աշխատանքից հեռացված մեկը, ով չգիտի, թե կնոջն ինչպես ասի այդ մասին։ Քիչ եմ անում ինձ ասեմ հիմար, բայց վախենում եմ դուք էլ ասեք, անցնում եմ ինչպես մի կզակի սանանցանելի այս անցքերով, կերակրվում են սիրտս ու հոգիս այլ գազանների թերմացքներով։ Եվ դասական հարբեցողով չի կարողանում խմիչքի համար գումար ճարել։ Էրը գլավ էի, կանց որ էսոր, էլ և պաշտպանել եմ ես կարուցել, քիչ է մնում
in jazz asem kaziol baits vakhenum em gorts arutsen Շնորհակալություն պարոն Սաֆարյան, շնորհակալություն շատ որ ներսում էիք, շնորհակալություն Անտիպոեզիայի համար, ես ձեզ հարցություն եմ ախտում։ Ես էլ եմ շնորհակալ որ հրավիրել էիք, ասեմ որ առիթի դեպքում անպայման բաց չեմ թողնում ձեր ծրագիրը, ինչը շատ ինձ դուր է գալիս։ Շնորհակալություն պարոն։ Շնորհակալ եմ, բարի եք։ Եթերում ներսարի գիշերային շոուն էր, մնացեք բարով, կհանդիպենք շատ շուտով, բարի գիշեր։ Հիմա քեզ հարցնում եմ, ինչա քեզ պետք, ասա ինչա պակաս, քիչա թե շատ ա հերիքա, թե ուզում ես ամենա լավ, ամենա շատը, ամենա թանկը, ով ա քեզ հետ, ասա ով ա քեզ պետք, նա ապվում ա ու միշտ խոսանում ա, էլ ավելի լավ, ավելի շատ, ավելի թանկը,